Ոստիկանությունը համագործակցելով ազգային անվտանգության ծառայության հետ շարունակում է ակտիվ պայքարը կոռուպցիայի դեմ, բացահայտելով պետական միջոցների յուրացման և վատման նոր դեպքեր։ Ներկայացնենք վերջին մի քանի օրերի բացահայտումները հանրապետության տարբեր մարզերում։ Օրերս ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազման վարչության ծառայողները, Շիրակի մարզային վարչության և Աշոտսկի բաժնի քրեական հետախույզների հետ պարզել են, որ Կարմրավան գյուղի հիմնական դպրոցի տնօրենն, օգտագործելով իր պաշտոնյական դիրքը, 2012-ից 13 թվականներին դպրոցում պահակ է հրամանագրել իր մտերիմներին, որոնք 2015-ից մինչև 2017-ից 18 թվականները չեն հաճախել աշխատանքի, իսկ նրանց անվամբ դուրս գրված աշխատավարձերը ընդհանուր շուրջ 3 միլիոն դրամ յուրացվել են։ Պետությանը պատճառվել է խոշոր չափերի նյութական վնաս։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի յուրացման կամ վատման հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Պաշտոնյական դիրքի չարաշահման մեկ այլ դեպք էլ գրանցվել է Սյունիքի մարզում։ Ստացված տեղեկություններն իրացնելով, ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազման վարչության աշխատակիցները, համագործակցելով ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ու Կորիսի բաժնի ծառայողների հետ, պարզել են, որ 2016 թվականի հոկտեմբերին Վերիշենի համայնքապետարանի նախկին քարտուղարը, հանդիսանալով համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար, գեղցել է նախկին ղեկավարի ստորագրությունը և հետին 2016 թվականի հուլիսի ամսաթվով կազմել հողահատկացման վերաբերյալ ակնհայտ կեղծ փաստաթղթեր։ Արդյունքում 2018 թվականին նա իր ազգականին Վերիշեն գյուղում առանց համապատասխան մրցույթի սեփականության իրավունքով հատկացրել է 1125 քառակուսի մետր հողատարածք, ինչի հետևանքով համայնքի բյուջե չի վճարվել 1 միլիոն դրամ։ Պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և պաշտոնական կեղծիքի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, նախաքննությունը շարունակվում է։ Յուրացման մի դեպք էլ գրանցվել է Արմավիրի մարզում։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազման վարչության, Արմավիրի մարզային վարչության և բաժնի ծառայողները համատեղ պարզել են, որ ատոմային էլեկտրակայանի տարածքում տեղակայված հրդեհային անվտանգությունն ապահովող Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությանը ենթակա հատուկ հրշեջ ջոկատի հրամանատարն ու նրա տեղակալը, օգտագործելով իրենց պաշտոնական դիրքը, հունիսից մինչև օգոստոս յուրացրել են իրենց պատասխանատվության տակ գտնվող հրշեջ ջոկատի դիզվառելիքը։ Յուրացման կամ վատման փաստով հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ հիշյալ դեպքերի բոլոր հանգամանքները բազմակողմանի և օբյեկտիվ քննելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։